Բարև ձեզ։ Սփյուռքահայություն, Արցախահայություն, ողջունում եմ բոլոր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին ու բոլոր մարդկանց, ովքեր հարգում, սիրում են մեզ, աջակցում են մեզ։ Այսօր մայիսի 21-ն է։ Դուք հիշում եք, երեք առավոտ շուտ մենք հանդիպեցինք ու մանրամասն խոսեցինք, այս ինչ է կատարվել Իրանի նախագահ պարոն Ռայսի հետ։ Այս ինչ ողբերգություն էր։ Ինչից է դա գալիս, ինչ կատարվեց։ Այսօր անպայման մենք կշարունակենք այս թեմայով խոսել, քանի որ զարգացումները շատ ուշագրավ են, ես տեսնում եմ մեծ ինֆորմացիոն հոսքեր, նաև կան ուղղակիորեն ուղղորդված հոսքեր, որոնք ուզում են գլխավոր վարկածից շեղել մեզ բոլորիս, ես ինչ կատարվեց, դա ինչի հետ է կապված, այդ մահը Իրանի նախագահին, Իրանի արտգործնախարարի և այլ պաշտոնյաների, դրա մասին կխոսենք։ Դուք շատ ակտիվ մասնակցում եք Ստեփան Գրիգորյան YouTube-յան ալիքի աշխատանքների, ձեզ շատ շնորհակալ եմ, մեծ արձագանք ստացավ նաև մեր երեկվա հաղորդումը, որը հավաքեց 150 000-ից ավել դիտումներ, խնդրում եմ բաժանորդագրվել, կիսվել, լայքել, գլխավոր մեր ուժը ինչում է։ Մենք անկեղծ ձեզ հետ խոսում ենք, քննարկում ենք, մենք ստուգում ենք ինֆորմացիան, որը ձեզ տալիս ենք, ինչը անչափ կարևոր է այսօր։ Այսօր ես անպայման այս ֆեյք ինֆորմացիայի մասին նաև կխոսեմ։ Մեզ փորձում են շեղել մեր ուշադրությունը, միջազգային հանրության ուշադրությունը իսրայելա-ադրբեջանական համագործակցությունից փորձում են շեղել։ Փորձում են շեղել այն իրողությունից, որ Ռուսաստանը Թուրքիան աջակցում են Ադրբեջանին։ Եվ այլ։ Բայց միջև անցնելը այս խնդրի կապված զոհված Իրանի առաջի դեմքերի, ես ուզում եմ մի քանի կարևորագույն միջազգային անցուդարձից ձեզ հետ մտկերով կիսվել։ Տալ կարևորագույն ինֆորմացիա, որը ուղղակիորեն նաև մեզ հետ է առնչվում։ Դու գիտեք, որ միջազգային գլխավոր դատախազը, միջազգային քրեական դատարանի, այդ միջազգային քրեական դատարանի Հրոմի ստատուտի, որի անդամը մենք դարձանք, այդ գլխավոր դատախազը պահանջեց ձերբակալել Իսրայելի վարչապետին Նետանյահուին և Իսրայելի պաշտպանության նախարարին։ Միաժամանակ պահանջեց ձերբակալել Համաս խմբավորման գլխավոր 3-4 դեմքերի։ Նու պատճառաբանությունը, որը միջազգային քրեական դատարանի դատախազը դնում է միջազգային քրեական դատարանի դատավորների առջև, գլխավոր պաստարկը, պնդումը, ինչու Նետանյահուն պետք է ձերբակալվի և հրաման տրվի ձերբակալել իրան, միջազգային օրդեր տրվի, դա կապված է այն պատերազմով, որը վարում է Նետանյահուն Գազայում պաղեստինցիների դեմ։ Այն վայրագությունները, այն վիճակը, որում գտնվում են միլիոնավոր մարդիկ, նաև Համասի ղեկավարները պահանջվում է, որ ձերբակալվեն, քանի որ իրանք իրոք անցած տարվա հոկտեմբերի 7-ին ահաբեկչական ակտեր կատարեցին Իսրայելի դեմ։ Դուք գիտեք, այս նախաձեռնությունով հանդես եկավ ոչ միայն Պաղեստինը, որը այդ
միջազգային քրեական դատարանի անդամ է, չլինելով ճանաչված անկախ պետություն, բայց Պաղեստինին աջակցեցին այս հայտը ներկայացնել միջազգային քրեական դատարան այլ երկրներ, նաև այդ թվում հարավ Աֆրիկյան Հանրապետությունը, նաև Եգիպտոսը, միտքս ինչում է կայանում։ Նայեք, ոնց են պետությունները օգտագործում միջազգային ինստրումենտներ պայքարելու։ Դա բավական նեղության մեջ է դնում կառավարությունը Իսրայելի։ Համոզված եմ, դա կազդի ու Իսրայելի կառավարությունը ավելի զգուշավոր գործողություն ռազմական կծավալի Գազայում, ավելի զգուշավոր։ Այս ինստրումենտները միջազգային, նաև այդու միջազգային դատարանների ինստրումենտը, եվրոպական մարդու իրավունքների դատարանի, ՄԱԿ-ի դատարանի, ՄԱԿ-ի քրեական դատարանի, շատ կարևոր է օգտագործել ակտիվ։ Մենք սկսեցինք օգտագործել, բայց չգիտես ինչու հապավում ենք օգտագործել միջազգային քրեական դատարանի հնարավորությունները։ Մենք դարձանք լիարժեք անդամ այս տարվա փետրվարի 1-ից։ Մենք կարող ենք հայտ ներկայացնել պատժելու Ադրբեջանի պաշտոնյաներին իրենց հանցանքների կատարելու համար, առաջի հերթին էթնիկ զտում կատարելու համար Լեռնային Ղարաբաղում։ Արդյունքը 100%-անոց է, կասկած չունենակ, կպատժվի ռեկավարությունը Ադրբեջան։ Մյուս հարցը, դու գիտեք ինչքան կարևոր է մեզ համար Վրաստանի եվրոինտեգրացիոն պրոցեսը, անչափ կարևոր է Հայաստանի համար, որ Վրաստանը շարունակի բարեփոխումները, շարունակի ինտեգրվել Եվրոպայի հետ, քանի որ այդ դեպքում մենք մեր սահմանը Վրաստանի հետ իրոք կվերածվի Եվրոմիության սահմանի, ու կդառնա Եվրոմիության սահման Հայաստանի հետ անմիջականորեն, ու մեր եվրոինտեգրացիոն նկարտումները, քայլերը էլ ավելի հիմնավոր կլինեն։ Բայց ցավով եմ ասում, որ Վրաստանում այդպես կոչված օտար երկրյա գործակալների օրենքի պատճառով բավական լուրջ լարվածություն է։ Դու գիտեք, մի քիչ փոխվեց անունը այդ օրենսդրական նախաձեռնությամբ, որով հանդես եկավ Վրաստանի իշխող կուսակցությունը, անունը փոխվեց, հիմա դա կոչվում է թափանցիկության օրենք, բայց էությունը կտրուկ չէ փոխվել։ Դա է պատճառը, որ բողոքի ակցիաները շարունակվում են, պարզը իշխանությունը իր բացատրություններ է բերում, ինչի սե պետք էս օրենսդրական ակտը անցկացնել։ Դու գիտեք, որ 3 անգամ Վրաստանի պարլամենտում, ազգային ժողովում անցավ այդ օրենսդրական ակտը, փաստորեն խոսքը մնաց վրաց նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին, օգտագործեց իրավունքը վետո դնել, ու շատ կարևոր է, ոչ մի բացատրություն չտալով։ Նու, երբ որ վետո դնում են, փորձում են բացատրել, էս կետերը չեն համապատասխանում, օրինակ, ժողովրդավարության կետերի, Սալոմեն Զուրաբիշվիլի ընդհանուր միտք ասեց, որ այդ օրենքը չի համապատասխանում Վրաստանի ձգտման դեպի Եվրոմիություն։ Ուղղակի չի համապատասխանում։ Այս ձևի օրենսդրական ակտեր չկան ոչ մի Եվրոմիության երկրներում։ Դուք հիշում եք, ինչ որ այս ձևի օրենսդրություն ուզում էր անցկացնել Հունգարիան, չստացվեց։ Եվրոպական դատարանը վետո դրեց ու այդ օրենքը այդպես էլ Հունգարիայում չընդունեցին։ Ուրեմն Եվրոմիության ձգտող երկիրը չի կարող այս ձևի օրենսդրական նախաձեռնությունով հանդես գա, բայց գոնե զգուշավոր լինի, գոնե փոխի այնտեղ էությունը այդ փաստաթղթին։ Հիմա Սալոմե Զուրաբիշվիլին օգտագործեց իր իրավունքը վետոյի արգելապակման։ Հիմա Վրաստանի իշխող կուսակցությունը սկսեց նորից վերադարձնել այդ
օրենսդրական նախաձեռնությունը, պարլամենտ, դու գիտեք ոնց է դա արվում, առաջի քայլը դա համապատասխան հանձնաժողովներ մշտական Վրաստանի պարլամենտի, որը կոչվում է իրավական եւ իրավական հարցերով հանձնաժողով, ու այնտեղ հիմա կքննարկվի, որ նորից այդ փաստաթուղթը վերադարձվի վրաց պարլամենտ, որ նորից զրոից սկսվի ընդունումը այդ փաստաթղթի, առաջին ընթերցման, երկրորդ, երրորդ ընթերցման. Սալոմեն Զուրաբիշվիլի կարողացավ այս պրոցեսը ժամանակավորապես կանխել, բայց ինչքան ես հասկանում եմ, Վրաստանի պարլամենտի մեծամասնությունը կարող է հաղթահարել այդ արգելքը, քանի որ իրանք վերահսկում են, ինչքան ես հասկանում եմ, ոչ միայն 50-ից ավել, 50%-ից ավել ձայներ, այլ 60%-ից ավել, դա նշանակում է, որ կարծես թե կկարողանան հաղթահարել այս վետոն, բայց այնուամենայնիվ Սալոմե Զուրաբիշվիլի քայլը բարդացրեց իշխող կուսակցության քայլերը, հիմա իրանք պետք է ամեն ինչ զրոից սկսեն, սկսեցին իրավական հանձնաժողովից, այնտեղ պետք է նորից վետոն արգելքը քվեարկությամբ հանձնաժողովում անցնեն, հետո բերեն նորից պարլամենտ, վրաց 3 անգամ նորից անցկացնել, առաջի, երկրորդ, երրորդ ընթերցումը, ու այնտեղ դու գիտեք, առաջի ու երկրորդ ընթերցումից միջև պետք է 2 շաբաթ լինի, երկրորդ հետո էլի 2 շաբաթ, ինչ եմ ուզում ասել, Սալոմե Զուրաբիշվիլի փաստորեն տվեց շանս, հնարավորություն իշխող կուսակցության Վրաստանի մտածել ինչ անել, դու գիտեք, որ դրա հետ կապված հայտարարություններ արեցին և Միացյալ Նահանգների պետդեպարտամենտը, և հայտարարություններով հանդես եկավ Եվրոմիությունը իդեմս Շարլ Միշելի, քննադատելով այդ նախաձեռնությունը ու ասելով դա չի համապատասխանում Եվրոմիության ձգտման, Եվրոինտեգրացիայի ձգտման վրաց ժողովրդի, իրենց հայտարարությունների մեջ և պետդեպարտամենտի, և Շարլ Միշելի, Եվրոմիության նախագահի, ինչն էլ հատուկ նշվում, որ վրաց ժողովուրդը, որը հիմա բողոքում է, ուզում է գնալ դեպի Եվրոինտեգրացիա, ուրեմն իշխող կուսակցությունը պետք է հարգի այդ ցանկությունը վրաց ժողովրդի, եւ Շարլ Միշելը ասեց, իր տեսքը, որը ունի այդ օրենքը այսօրվա տարբերակով, քանի որ իշխող ուժը ինչ որ փոփոխություն կատարեց, բայց այնուամենայնիվ Շարլ Միշելը ասել, այդ նույնիսկ փոփոխված տեսքը այդ օրենքի, թափանցիկության օրենքի նախկինում, որի անունը լրտեսների օրենք կամ ինո ագենտների, օտար երկրյա ագենտների օրենք, չի համապատասխանում նույնիսկ փոփոխություններից հետո Եվրոմիության սկզբունքներին, մոտեցումներին, դա իգ ոնց է զարգանալու, Միացյալ Նահանգները պատրաստ են լրջագույն աջակցություն տալ այսօրվա կառավարությանը, եթե հետ կանգնի այդ օրենսդրական ակտից, քանի որ վրաց իշխանությունները իրոք բողոքում են, որ քիչ են ստանում աջակցություն, եւ այլ եւ այլ, Միացյալ Նահանգները ասում են, մենք հասկացանք ձեր մեսիջը, մենք պատրաստ ենք լրջագույն փաթեթ աջակցության տալ Վրաստանին, եթե հետ կանգնեք այդ օրենսդրական ակտից, նորից կրկնում եմ, անչափ կարևոր մեզ համար դա բան է, քանի որ Վրաստանի ձգտումը դեպի Եվրոինտեգրացիա, Եվրոինտեգրացիա, Եվրոատլանտյան ինտեգրացիա անչափ կարևոր է Հայաստանի համար, մեզ համար սահմանը դառնում է Եվրոմիության սահման Վրաստանի հետ, ու դա նշանակում է, որ մեր ձգտումը դեպի Եվրոինտեգրացիա էլ ավելի հիմնավոր կլինի, մի բանը, որ մենք սկզբունքորեն ժողովրդավարություն ենք կառուցում, ասում են մեր իշխանությունները, ու հասարակությունը պատրաստ է գնալ այդ ճանապարհով, մի բան է, որ մենք իրոք քայլեր ենք անում, ռեֆորմներ ենք անում, մենք Եվրոպայի հետ շատ ու շատ ավելի ակտիվ ենք աշխատում, ես միշտ ասում եմ, դա քիչ է, նաև պետք է դիմել Եվրոմիության անդամակցության, այդ հայտը ներկայացնել, բայց ցանկացած դեպքում ճանապարհը գնում է դեպի Եվրոինտեգրացիա մեր կառավարությունը, բայց մի այլ բան է, եթե կողք կտե
սահմանը Եվրոմիության հետ, էլ ավելի հիմնավորված այդ ճանապարհը կլինի։ Մյուսը, ուզում եմ ասել Ալիևի ասացների մասին եւ Էրդողանի, պարզ է, օրինակ Էրդողանը ողջունեց այս վերջի ժամանակվա դեմարկացիան, դելիմիտացիան Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, միջև այդ մի օր առաջ Էրդողանը մի քիչ այդպես ողջունելով այնուամենայնիվ տրադիցիոն իր յազվությունը արեց, ասեց Հայաստանը տվեց 4 գյուղեր, վերադարձրեց Ադրբեջանին, շատ ողջունելի է, այդ շանսը չպետք է բաց թողնենք, կարող էր 4 գյուղերի մասին չհիշատակել, դա լարվածություն է մտցնում Հայաստանի դերսում, այդ էլ հաշվի առնելով, որ դելիմիտացիայի, դեմարկացիայի շրջանակներում վերադարձվեցին այդ 4 գյուղերը Ադրբեջանի, ուրեմն մի քիչ կորեկտ չի ասել, տրվեցին Ադրբեջանին այդ գյուղերը, դեմարկացիա, դելիմիտացիա բերեց, ես ձեզ միշտ ասել եմ պրոբլեմների մասին, բայց միաժամանակ հիմա բերեց ինչ-որ դրական զարգացումների, որ Ադրբեջանը ուզած-չուզած Ալմատան ճանաչեց, ուրեմն մենք էլ ստանում ենք Ալմատայի հռչակագիրը 1991 թվի, ուրեմն մենք էլ ստացել ենք դրականը սրանից ու փորձում ենք կշարունակվի, հասկանում եք, ստեղ փոխադարձ process է գնում, բայց երբ որ Էրդողանը նույնիսկ ողջունում է, բայց առանցում ասում է 4 գյուղ մեզ վերադարձրեցին, պարզա դա լարվածությունը, հատուկ է ասում, որ լարվածությունը ներսում մեծանա ու թուլանան դիրքերը Նիկոլ Փաշինյանի, թուլանան դիրքերը կառավարությանը բանակցությունների ժամանակ Ադրբեջանի հետ, ուրեմն չպետք է խապնվեք այս մեսիջներով, Ալիևը ողջունելով այդ process-ը, ասեց նաև, որ Հայաստանը հույսով ենք, որ սխալ չի անի, տարածաշրջան չի բերի արտատարածաշրջանային ուժերին, նու պարզը ինչ նկատի ունի Ալիևը, ակտիվ համագործակցությունը Հայաստանի, Ֆրանսիայի հետ, Եվրոմիության հետ, Միացյալ Նահանգների հետ, որ իրանք չեն գա, մենք ստեղ ենք տարածաշրջանում, մենք ուժեղ ենք, մենք կթելադրենք խաղի կանոնները Ռուսաստանի ու Թուրքիայի հետ Հայաստանին, էս ասում Ալիևը, բայց ինքը ասում է, լավ, ինչ որ բաներ մենք կստորագրենք ձեզ հետ, բայց չբերեք ստեղ Եվրոմիություն, չբերեք ստեղ Ֆրանսիա, Գերմանիա, չբերեք ստեղ Հոլանդիա, Իտալիա, Միացյալ Նահանգներ, Կանադա։ Այդ ուշադիր պետք է հետևենք ցանկացած հայտարարության, որը հնչում է Ադրբեջանի կողմից։ Օրինակ, Ադրբեջանի նախագահան երեկ հանդիպեց Լատվիայի պարլամենտի Սեյմի նախագահի հետ, պարզա պարլամենտի Սեյմի նախագահ Լատվիայի նաև մարդու իրավունքներից խոսեց, Ադրբեջանի նաև խոսեց, որ հայերի կասկած ես չունեմ, որ հայերի իրավունքները Լեռնային Ղարաբաղը պետք է հարգվենք, ինչին պատասխանեց Ալիևը, մենք լուծեցինք Ղարաբաղի հարցը, չկա Լեռնային Ղարաբաղի հարց։ Մի միջազգային կոնֆլիկտ, ինքը ասում է, հակամարտություն մենք լուծեցինք։ Պարզա այս ձևի հայտարարությունները չեն ներշնչում հավատ, որ Ալիևը կշարունակի դելիմիտացիա, դեմարկացիան, բայց ցանկացած դեպքում չպետք է տրվենք այս սադրանքների, այս մեսիջներին, որոնց միջոցով Ալիևը, Էրդողանը ուզում են լարվածությունը ներսում Հայաստանի մեծացնել, որ թուլանան դիրքերը կառավարության, որ կառավարությունը էլ ավելի լինի զիջողական։ Այդ մեր ուղեղում այդ գործոնը պետք է պահենք։ Մինչդեռ նորից կարկադում եմ, որ այս դելիմիտացիա, դեմարկացիայի process-ը, որը սկսվեց, դա փոխադարձ process-ը, դա միակողմանի process չի։ Ինչքան էլ ցավոտ չլինի այդ process-ը, միակողմանի չի։ Ադրբեջանը ստիպված էր Ալմատան ճանաչել, Ադրբեջանը ստիպված էր պաշտոնե երկու արձանագրություն ստորագրել, ապրիլի 19-ին եւ մայիսի 15-ին, ու մայիսի 15-ի արձանագրությունում պրոտոկոլում ֆիքսված է, որ քարտեզներով պետք է աշխատեն կողմերը 1976 թվի, որոնք հիմնվում են 1969 թվի քարտեզների վրա, որոնք ստորագրված են, լեգեցիմ են։ Ուրեմն Ադրբեջանը չի կարողանալու հետո Սյունիքում, երբ որ դելիմիտացիա, դեմարկացիա լինի, բերեն այլ քարտեզներ, ասեն այս քարտեզներով, օրինակ
օրինակ Գորիս Կապան ճանապարհը դա ամբողջությամբ մերն է կամ հակառակը չի կարողանալու ասել կամ մի մասը մերն է քանի որ 76 թվի կարտեզները եթե օգտագործվեն ու ես կասկած չունեն որ ստիպած կլինի Ադրբեջանը համաձայնվել օգտագործվեն Գեղարքունիքի Վայոցզորի եւ Սյունիքի մարզերում այնտեղ իօկուտ մեզ դա կաշխատի միանշանակ Դա է պատճառը, որ Ադրբեջանը պարզ է, կմանևրի, կփորձի ձգձգել։ Ու հիմա անցնում են նորից այդ կարևորագույն թեմային։ Այս ողբերգությանը, որը կատարվեց, զոհվեց Ռայսին, Իրանի նախագահ, զոհվեց Իրանի արտգործնախարարը։ Իրոք դա ողբերգություն է, պարզ է, Իրանի ժողովրդի համար, բայց նաև լուրջ խնդիր է մարտահրավեր է տարածաշրջանի համար։ Ռայսին իրոք լուրջ դեմք էր։ Իրոք Ռայսին այն նախագահն էր, որը աշխատում էր էֆեկտիվ Իրանի առաջի դեմքի հետ։ Դու գիտեք, Այատոլլահ Ալի Խամենեին առաջի դեմքն է Իրանի սահմանդրության համաձայն։ Ու նախկին, եթե դուք նայեք նախագաների, իրենք ունեին խնդիրներ առաջի դեմքի հետ։ Իրենք ունեին խնդիրներ տարբեր պետական ինստիտուտների հետ, նաև բանակի հետ։ Բայց Ռայսին կարողացավ համախմբել ինչ պետական ինստիտուտները։ Այո, իր մասին հիմա տարբեր բաներ են ասում իր կենսագրությունից։ Ինձ համար կարևոր է, որ ինքը ընտրված էր ժողովրդի կողմից Իրանի ու Իրանի նախագահն էր։ Ինքը կարողացավ ուժեղացնել շատ Իրանը։ Իրանը, դուք գիտեք, բավական տարբեր ոլորտներով, նաև պաշտպանության ոլորտում, նաև բանակի ոլորտում բավական առաջընթաց ապրեց։ Այո, այնտեղ բարդ համակարգ է, դա դասական ժողովրդավարություն չի, ես մեկ-մեկ լսում են քննադատությունը նաև Հայաստանում, հասկանում ենք, բայց դա մեր հարևանն է ու Ռայսին այն նախագահն է, որը կոշտ դիրքորոշում ուներ հայ-իրանական սահմանի հարցում, ես ա մեզ համար կարևորը։ Այլ հարցերում տարբեր ինքը կարծիքներ ուներ, դու գիտեք Ալիևի հետ ամսի 19-ին, երկու օր առաջ, երբ որ իրանք բացում էին այնտեղ մի կամուրջ, ջրամբար, հիշում եք, չէ, այնտեղ Ռայսին էլ ասեց, որ ճանաչում է տարածքային ամբողջականությունը Ադրբեջանի, բայց մենք էլ Հայաստանն էլ ասում ենք, որ ճանաչում ենք տարածքային ամբողջականությունը, ինչի՞ է ուշադրությունը այս ձևի հարցերի վրա կենտրոնացնում։ Ուշադրություն դարձրեք, որ Ռայսին կոշտ միշտ ասում էր, սահմանը հայ-իրանական դա անձեռն է մեխելի է։ Այս է մեզ համար կարևոր։ Ինչու սրանից ես սկսեցի։ Դու գիտեք, որ թաղման առողջությունները սկսվեցին։ Հինգորյա սուք է հայտարարված Իրանում։ Թավրիզից սկսվեց, հետո Տեհրանում կլինի։ Դες այդ մեծ ավանդույթ ունեցող պետությունը նաև կապված այս առարողությունների, թաղման հուղարկավորությունների մեծ ավանդույթ ունեցող, հիմա Թավրիզից սկսվում է այդ մարդկանց ձիակները կբերեն Տեհրան, նաև այնտեղ կլինեն այս ձևի այդ սկի օրերի հետ կապված քայլեր, լուրջ ավանդույթներ ունեցող պետություն է, պարզ է, երկար են տևելուն այդ բոլոր առարակարքերը, բայց միտքս ինչում է, կարծես թե մենք դրա վրա էլ պետք է կենտրոնանայինք, բայց չգիտես ինչու, այս մեկ օրվա մեջ, դուք հիշում եք, երեք մեկ առավոտ հանդիպեցինք, լուրջ մեսիջներ ես ուղարկեցի, ձեզ շատ շնորհակալ եմ, որ ակտիվ մասնակցեցիք, ռեկորդային դիտումներ մենք ունենք, ու դա շատ կարևոր է, այդ ճշմարտությունը, այն փաստերը, որոնք մենք տիրապետում ենք, ստուգել ենք, տարածում ենք, չգիտես ինչու, այս մի օրվա մեջ
չեք պատկերացնում ինչ հոսքեր են գնում։ Թուրքիան տարածեց ինֆորմացիա, որ իբր բեկորները ուղաթիրի, որոնք գտել են, Թուրքիայի աթեսները գտան, ոչ Ժորջը, Իրանի աթեսները գտան այդ բեկորները։ Թուրքիայի աթեսը գտավ մի տեղ, որտեղ որ ինչ-որ նման բաներ կային, բայց պարզվեց դա Ռայիսի ինքն ուղաթիրի բեկորները չէին։ Ինչ եմ ուզում ասել, նայեք ինչ ստեր են տարածում, որ մարդիկ ասեն, տեսակ, Թուրքիայի տեխնոլոգիայի զարգացումը ինչքան բարձր է, իրանք գտան, ոչ, գտան հենց Իրանի աթեսները։ Մեծ իմ արշավ է գնում Ռայիսի կենսագրության հետ կապված և այլ և այլ, ինչի համար է դա, վարկաբեկելու, ես չգիտեմ իր կենսագրությունից նյուանսները, չգիտեմ, ինձ կարևոր է, որ ինքը հայ արյանական սահմանի հարցով կոշտ դիրքորոշուն ուներ համընկնող Հայաստանի հետ։ Բայց չգիտես ինչու տարածում են ինֆորմացիան, ու ես նայում եմ Թուրքիայի ԶԼՄ-ները, ռուսական ԶԼՄ-ները, նու պարզ է, Իսրայել, դա պարզ է, Իսրայելը և Իրանը թշնամական կենաց մահու կռիվ են տանում, բայց մենք գոնե ստապ պետք է մտածենք, այդ ինչի է տեկապված, չետ պատկերացնում ինչ վարկածներ են առաջ քաշվում, ինչ փորձ է արվում ուշադրությունը շեղել Ադրբեջանը իսրայելական համագործակցությունից։ Դու գիտեք, անմիջապես, երբ որ կորավ այս ուղաթիրը ու դեռ չգիտեին ինչ է կատարվել, այդ ուղաթիրի հետ կործանվեց, ինչ կատարվեց, հիշում եք, վարկածներ առաջացան հենց Իրանում, հենց լուրջ շրջանակներում, որ դա կարող է սարկած է Իսրայելի կողմից Բաքվի աջակցությամբ, մյուս վարկածը շատ հասկանալի վարկած, որ դա մարախուղի պատճառով էր, բայց այս ձևի վարկածներ գլխավորն էին երկուսը, այս հիմա ջրվեց, հիմա Թուրքիայից ինչ վարկածներ կա, ուղարկում են ինֆորմացիա, ու ես չեմ բացառում, որ դա արվում է Ադրբեջանին խաղից առանքից հանել պատասխանատվությունը Ադրբեջանի, քանի որ աշխարհում ֆիքսվեց, որ նախագահ Ռայիսին հանդիպեց Իլխամ Ալիևի հետ, նստեց ուղաթիր ու ուղաթիրը կորավ, ու որ արդարացնեն Ալիևին, խաղից դուրս բերեն, Ռուսաստանի մամուլում, Թուրքիայի ինչ-որ վարկածներ, ինչ-որ աներևակալի բաներ են ասում, անիմաստ, տեսակ ինչ պայքար է գնում, բայց մենք ինչով եք ձեզ այդ ուժեղ, մենք միայն ստուգված ինֆորմացիա տալիս ենք, այն երբ որ Իրանում ստեղծված պաշտոնական, քնչական խումբը, այն երբ որ իրանք կասեն, մենք կսկսենք նաև մեր վարկածները առաջ բերել։ Բայց ինչի ես պետք է Թուրքիայի մամուլում տպված վարկածի վրա հենվեմ, ասում են ինչ-որ այդ օթաչուների էկիպաժը փոխվեց, ինչ-որ ուրիշ մարդիկ եկան և այլ և այլ։ Միգուցե դա արվում է, որ այն վարկածից ուշադրությունը շեղվի, որ Իսրայելը Ադրբեջանի հետ միասին ինչ-որ գործողություն են կատարել։ Ես պետք է ասեմ, որ ցավակցությունները, այդ միտքը հիմա կշարունակեմ, բայց միջև այդ շատ կարևոր է ձեզ ասել, ցավակցություններ այս ողբերգական մահվան Իրանի նախագահի հետ կապված ու արտգործ նախարարի այլ պաշտոնյաների ցավակցություն հայտնեցին նաև Միացյալ Նահանգները։ Միացյալ Նահանգները նաև ասեցին, որ դիմեց Իրանը իրենց առակ գտնելու, որոնելու այս ընգած կործանված ուղաթիրի
հետ կապված, բայց ամերիկացիք ասացին, մենք այնտեղ հնարաններ չունենք, որ կարողանանք մեր մարդկանց ուղարկել։ Շարլ Միշելը Եվրոմիության անունից ցավակցություն հայտնեց։ Դա շատ կարևոր է։ Շարլ Միշելի ցավակցությունը Եվրոմիության, դու գիտեք, եվրոպական երկրները փորձում են Իրանի հետ աշխատել, փորձում են լեզու գտնել, դժվար է։ Այո, այն ռեժիմը, որ կա Իրանում, բավական բարդ ռեժիմ է, կրոնական ռեժիմ է, իրանց հետ բանակցել, աշխատել բավական բարդ է, բայց ցավակցություն պարզ է, հայտնեցին նաև Քաթարը, Եգիպտոսը, Սիրիան, Չինաստանը, Լիվանը, Թուրքիան, Պակիստանը, Իրաքը, Հնդկաստանը, Վենեսուելան, Էմիրատները, ՆԱՏՕ-ն նաև ցավակցություն հայտնեց։ Բայց ինչն է հետագրքիր, ես համոզված եմ մեր Իրանի մասնագետները, իրանիստները, իրանագետները, գետները, իրանք համոզված են, որ կբացատրեն, ինչի հետ է կապված, որ Սկի երերյա օրեր հայտարարվեցին Սիրիայում, Պակիստանում, Լիբանանում, դա շատ հետագրքիր է, որ ոչ միայն Իրանում, Ռայսին Իրանի նախագահն էր, ոչ միայն Իրանում հինգորյա Սուկ հայտարարվեց, նաև Սուկը հայտարարվեց այս երեք երկրներում, զարմացած են, որ Ադրբեջանում Սուկ չհայտարարվեց, դու գիտեք, մի քիչ ավելի ուշ կասեմ, ինչ խոսքեր էր ասում Իրանի մասին Ալիևը, կարծես թե իրանք էլ պետք է հայտարարեն։ Ինչու դրա մասին ուզում եմ ասեցի, դա հետագրքիր փաստեր են, ուրեմն այս երկրները, Լիբանանը, Սիրիան, Պակիստանը ունեն նաև ավանդույթային կրոնական նաև ոլորդի կապեր Իրանի հետ, նաև այդ պատճառով իրանք հայտարարեցին երրորդ Սուկ։ Պարզ է, Հայաստանը և արտգործնախարարության մակարդակով առակ արձագանքեց, ես երեք գովացել եմ, դա շատ կարևոր էր։ Եվ պարզ է, երբ որ պարզ դարձավ, որ նախագահ Ռայսին զոհվեց, նաև արձագանքեց Նիկոլ Պաշինյանը, տեքստը կարող եք կարդալ, ես հիմա փակագծերը չեմ բացի, արտգործնախարարը պարզ է Հայաստանի նաև իր խոսքերը ասեց, ցավակցական, քանի որ զոհվեց նաև արտգործնախարարը Իրանի, դու գիտեք, որ Իրանում հայտարարվեցին հունիսի 28-ի ընտրությունները արտահերտ նախագահական, իրենց սահմանության համաձայն 50 օրվա ընթացքում պետք է ընտրվի նոր նախագահ, պարզ է, առանց իշխանության չի կարող մնալ երկիրը, էտել հաշվի առնելով, որ Իրանի նախագահ սահմանդրությամբ երկրորդ դեմքն է պետության Իրանի, ու ամենակարևորը հիմա նաև ինքը վարչապետ է այդ երկրի, և նախագահ, և վարչապետ, այդ երկու պաշտոնները մեկ դեմքով են, հիմա ժամանակավորապես պաշտոնակատարի ֆունկցիան կատարում է Մոհամադ Մոհբերը, առաջի ինքը փող նախագահ էր, իրանց սահմանդրության համաձայն հենց առաջի փոխնախագահն ստանձնում է ժամանակավորապես նախագահի ֆունկցիան, իրանց պարլամենտը այսօր առաջին նիստ հավաքեց այս ողբերգական դեպքի հետ կապված, բայց միտքս նորից վերադառնում եմ այն, ինչ կատարվում է ինֆորմացիոն դաշտում, մենք պետք է ուժեղանանք, սովորենք, որ հիմա գնում են հոսքեր Թուրքիայի կողմից տարածվող, Իսրայելի կողմից, Ադրբիջանի, ապակով որոշելու միջազգային հասարակությունը, որ խոսում են իր անձնական կյանքից, նախագահ է, զոհվել է, ասեք, ինչ եք մտածում, դա եղել է մարահուղի պատճառով կամ անսարքության ուղաթիրի պատճառով, թե այլ պատճառներով, ինչ որ կար դրսի ազդեցություն։ Օրինակ Միացյալ Նահանգները արձագանքեցին ու ասեցին, որ իրենց տվյալներով ոչ մի դրսի գործոն չկար,
Ես Միացյալ Նահանգներին հասկանում եմ, ինչու է հայտարարություն արեցին, քանի որ Իսրայելը դա դաշնակից է Միացյալ Նահանգների, Իսրայելի դեմ աշխարը լարված է, ու ցանկացած կասկած, եթե Իրանը ի պաշտոն է հայտարարի, որ Իսրայելը դրա հետ կապ ունի, կամ կասկած, որ Իսրայելը, ասենք Ադրբեջանի հետ ինչ-որ գործ դրա հետ ուներ, պարզ է այդ մեծ աղմուկ կլինի նաև հակա-իսրայելական մեծ արշավ կլինի աշխարում։ Ու իրենք պաշտպանելով իրանց դաշնակիցին, ասեցին, դե մենք չունենք ինֆորմացիա։ Լավ, ասեցին։ Ես ուշագրավ բաներ ձեզ ասեմ, ինչ ասեց Ալիևը, այն երբ որ այդ ջրամբարը բացում էին իրանք բանի հետ միասին, այդ պլատինան բացում էին նախագահ Ռայիսի հետ միասին, Ալիևը այդպես խոսքեր ասեց, հետին թվում որ կարդում ես, ապշում ես, ոչ ոք չի կարող մեր մեջ սեպ խրել Իրանի հետ, բայց ով է խոսաց է, ով փորձում էր, ասեք ինձ, սեպ խրել Իրանի և Ադրբեջանի միջև, այս խոսքերը Ռայիսի մասին, այդ գովասանքները և այլ և այլ, անչափ բոլոր սահմանները անցնող, հասկանում եք, տեղիք են տալիս մտածելու ուղղակի։ Պարզ է, մենք պետք է մտածենք, ով է լինելու ուշադիր հետևենք, ով է լինելու նոր նախագան, ինչ մոտեցումներ ունի, կարողա դե բերի ինչ-որ փոփոխությունների Հայաստանի նկատմամբ, չեմ կարող, որ գլոբալ փոխվի, քանի որ նույն թիմն է իշխանության գլխում, առաջի դեմքը հոգևոր առաջնորդը Այատոլլա Խամենեի, ուրեմն չեմ կարծում, որ դես կտրուկ կփոխվի, բայց հետևել պետք է, ով կարող է փոխարինել, ով կարող է լինել, ընտրվել նոր նախագա։ Բայց շատ կարևոր բան, ես ուզում եմ նաև ձեր ուշադրությունը դարձրել, շատ կարևոր բանի վրա։ Դուք գիտեք, որ ռուսական 10 գործակալությունը, ուղակի, երբ որ ուղատիրը կորավ, դեր պարշչեր ընգելա, ջարդվելա, ինչ է կատարվեր, ու պարշչեր սաղեն այդ ուղատիրում գտնված մարդիկ, Ռուսաստանի 10 գործակալությունը ասեց, որ Ռայիսին պետք է Թավրիզ գնալ, Թավրիզից թռնել Հայաստան։ Մեր արտգործնախարարությունը առաջ արձագանքեց, մենք էլ հիշում եք, երեք խնդրել ենք, որ առաջ արձագանքեց, այս ինչ պրովոկացիոն հայտարարությունը, մեր արտգործնախարարությունը սպարիչ պատասխան տվեց, այսևի բարձր մակարդակի պաշտոնյաների այցելությունը նախարոք տեղյակ ենք մենք բաղում, վերջ, դա նշանակում է, որ չեր նախատեսվում իր այցելությունը Հայաստան այդ օրը, Կիրակի օրը, ինչու Ռուսաստանը մեջ բերեց Հայաստանին, մի գուծ է դրա համար, որ խառնվեն աշխարը, որ Ալիևից հարվածը վերցնի, ի վերջո Ռայիսին զոհվեց հենց Ալիևի հետ բաժանվելուց, տեսակ ինչ պայքար է գնում աշխարում, ինչ պայքար է, ինֆորմացիոն պայքար, ուրեմն մենք պետք է շարունակենք ակտիվ աշխատել, հետևել ինֆորմացիայի, վերլուծել, աբյեկտիվ ինֆորմացիա տալ, չտրվել ֆեյքերին, տարածվող միտումնավոր լուրերի, որոնք շեղում են մեր ուշադրությունը, ու ուշադրություն արեք, ես զարմացած եմ վերջի ժամանակներս, որպես դրականը հենվում են շատերը, հայ լրագրողները, Հայաստանի փորձագետները, հենվում են Թուրքիայի ասացին, Թուրքիայի լրատվամիջոցներին, Ադրբեջանի լրատվամիջոցներին որպես ճշմարտություն, մի քիչ ավելի քննադատական ուսումնասիրեք փաստեր։ Շնորհակալություն ուշադրության համար, միջնոր հանդիպումներ։